Հայաստանը կարող է կորցնել առնվազն 5 միլիարդ դոլար Եվրասիական տնտեսական միությունից դուրս գալու դեպքում, ինչը երկրի ՀՆՆ-ի 15-ից մինչև 20%-ն է։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության Պետդումայի նախագահ Վյաչեսլավ Վոլոդինը։ Հայաստանը միացել է ԵԱՏՄ-ին 2015 թվականին։ 10 տարվա ընթացքում ՀՆՆ-ն աճել է 2.5 անգամ, 10.5 միլիարդ դոլարից հասնելով 26.37 միլիարդ դոլարի։ Բացի հսկայական շուկա մուտք գործելու հնարավորությունից, Հայաստանը ստացել է նաև արտոնություններ էներգետիկ ոլորտում։ Մեր երկիրը Հայաստանին գազ է վաճառում 177.5 դոլարով 1000 խորանարդ մետրի դիմաց։ Այդ ընթացքում Եվրոպայում գինը կազմում է 633 դոլար 1000 խորանարդ մետրի դիմաց, հայտարարել է Վոլոդինը։ Վոլոդինի խոսքով հայկական արտահանման 25%-ը բաժին է ընկնում Ռուսաստանին, սակայն եվրոինտեգրման շուրջ քննարկումների ֆոնին նկատվում է բացասական միտում։ Ռուսաստանի քաղաքացիները, որոնք աշխատում են Հայաստանում եւ այնտեղ բիզնես են կառուցում, սկսել են փակել իրենց ձեռնարկությունները եւ հեռանալ ապագայի անորոշության եւ հնարավոր խնդիրների պատճառով, նշել է ռուս պատգամավորն։ Նա ընդգծել է, որ տեսանելի տնտեսական կորուստները միայն այսբերգի գագաթն են։ Կորուստներն ավելի շատ կլինեն եւ դրանցից ոչ բոլորն են կապված ֆինանսների հետ, նախազգուշացրել է Վոլոդինը։